Մերոնցից, Հակուշ Ղասաբյան, կհիշեք կոմենտներից, ամենայն դեպս Անահիտան լավ հիշում էր, ամուսնու հետ եկել են, ու ամենահետաքրքիրը, որ մյուս տարվանից տեղափոխվում են Երևան, ճիշտ հասկացա, իրանց տղան արդեն տուն ունի, գնել է, հիմա մնում է իրանք գան։ Իսկ հեղափոխությունը ազդեց ձեր որոշման վրա, թե մեկակալու եք։ Չէ, ազդեց, շատ տարբերություն ունի։ Հաճելի է լսել։ Ուսանք ավելի լավ։ Ավելի, ինշալլա ավելի լավ լինի։ Մենք էլ այդ հույսը ունենք։ Իհարկե, բոլորսել է հույսը։ Ամեն դեպս այն վաղտվանից վատ չի լինի հաստատ։ Վստահ։ Շատ ուրախ եմ։ Մենք Բուրջամուտից ենք։ Իպանան Բուրջամուտ, որ հայկական շրջան է։ Բերութում։ Բերութում։ Բուրջամուտ շրջան է, որ Գիլիկիա շրջան է, որ չայ է։ Մեզ միշտ նայում է Հակուշը, բայց ամուսինը չէ, ինքս բարված է, աշխատում է։ Գործը չի ներել։ Գործը Երեգոյան է, Հակուշը առանցին դիմում է։ Հակուշը մեր ակտիվիստներից է։ Դե գնացինք, ձեզ լավ օր։ Մերսի։ Դա տենում ես, մարդիկ գալիս են, պաստոր են, բայց Հակուշը Ֆեյսբուքում է, չէ գրում, յութուբում չէ գրում։ Հա, Ֆեյսբուքի ընկեր, հաճամ Ֆեյսբուքի լանք է, ու ինքը շատ հաճախ է գրում։ Ես ջուրը էլի դատարկել են, Անահիտ, ես էլ Տերյանը դեպի վերև, սենց է, մտնոլորդը։ Ջերվաստիճանը ինչքան գնահատում։ Ուրի 32-33, այս երկու օրը պետք է բարձրանար էլի երկու աստիճանը գրում էին։ Կարող է դաժ 4-5 էլի։ Հովին շոք է, շուտվանիս տենց չեր եղել։ Հովություն չկա, այո։ Ես պիցը հատնա։ Խճանկար է նույն անմխիթար, ես մեկինան եկավ պագեց վիճակում է, Արնով բաբար, Յանդեքսը ստեղել կա արդեն, ասուքն ահակին ժամանակը, չէ Յանդեքսը։ Ամի երկ տարի կլին է արդեն, երկու հաստատ։ Բայց մի դեպ է, մենք որ Պիտերբուրգ գնացինք, ստեղ չկար այդ վարդ, ընդեղ կար, չէ։ Առաջի անգամ, իսկ երկրորդ անգամ արդեն կար։ Այ, երկրորդ անգամ կար։ Ես հասանք հյուսիսային փողոցը։ Լիֆտը փաստորեն կաֆեի համար։ Կաֆե է իշում, այ, ես կարծում էի խանութներն է գնում։ Դեմ։ Մի անգամ քիչնեմ ես։ Բայ, պրիվետ։ Բայց ինձ մի մոց։ Ես իմ։ Լավ, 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 բայ ացը։ Այսեն ծանդիպում։ Անայդա եղբոր աղջիկը։ Հոյակա փոտվածներ է գրում, իմիջալեց միատվան ասեմ նայեք։ Կոչում է Google-ում խպեք։ Երևանսկի ծում իջեցկի միր, այդ ենց խպեք, շատ հետաքիր պատմացա Աննա Բուգուշյան ինքը։ Պարզվեց ծումը միակ պրոյեկտը չէր, ավելին, պարզվեց մեր տանը գիրկ կա, որը մեզ նվիրել են։ Որը ես կարդացել եմ։ Իսկ ես ամենակամ զարմանում եմ, որ ոնց տենց գիրք ունեմ։ Այդ գիրքը պետք է կարդալ, դրանով վերջանում է։ Հասկացեք, ես ամեն օրվա մարդ եմ։ Ձինին նոր է եք էստեղ, են ասում տեղը։ Ա, աստեղ սակվայաժը չի, թե սակվայաժը վերևնա։ Ոնց էր, չիշտ ես ասում։ Չի, այն դեղ ասակվայաժը։ Դեղ է։ Մի խոսքով ինչ-որ մեկի տեղը եք ես բաղացրել է։ Ուստեղ մի անգամ կոշիկները հաշվեցինք, հիշում ես ես Եոքսը 1, Բալձինին 2, Էկոն 3,
Ու ներքևերկու հատ հայկական կան հաստատ։ Մի խոսքով սիրում ենք Գոշիկ, ինչ թաքցնելու բան չի։ Ու կաստեղ ոտի վրա արագանցնենք, ես պրակատնա, Խաչմերուկնա, հին Երևանցին, Կեմպինսկին, ես մի վաղթ Մասկվիչկա էր կոչվում Տարգովի դոմը, հիմա Պարմայա։ Բայց չոտկը կանգնած է։ Բարձում ես կանգնում։ Չէ։ 10 օր առաջ չէ։ Հա, չի բարձրանում, հա, ասում ես։ Այս լույսը մերը չի անեզում։ Արե անցնենք, մեքենա չկա, այս արևին կանգնելը։ Հա, փոխվեց։ Ցաներ պատմությունը։ Արագ մեզ գցենք հովը։ Ինչով ու վաղակին կատը։ Գնանք։ 8 մետր, 9 մետր, 7 մետր։ Ասանք։ Մտանք։ Լավ շոքը արևի տակ։ Շատ։ Հակարջանը լավ էր, բայց Հարգեց նվագելը, ես էլ ուզում էին ես Փարիզյան ինչ անելը։ Մա բարաբանում էին, ինչ է հայրին բարաբանում։ Ոսում, թմբուկ։ Իտկահան։ Չէ, սեն չէր, ինչև էտ կարգին բաներ նվագում։ Ասանք պուրպուլակին։ Կաստյումով երկե ծանրը սիվանակին։ Պիջակով էլը, չէ։ Բա այդ կրունգրերը։ Կրունգրերը ես չեմ հակել, բայց պիջակ հակել եմ, շոք է շատ հիմա պիջակի համար։ Հա, խմենք հատ։ Այս մենք են։ Ձերի մենց։ Հայն կողմերից չեկանք։ Արդեն համարը ասանք մեր։ Ոնց են ասում։ Սիրախ հիմա ինչ-որ խոսք կա, չէ։ Այդ ինչ խոսք կա, չի գիտեմ ես։ Ցել էլ եմ։ Հա, մեր նպատակին։ Նպատակակետին։ Այս Արարատ բանկն է։ Հիմնարկի համար փող դնեմ։ Բայց ես կգնամ այն մի բանկը։ Ինչու՞։ Այդեղ բանկամատ էլ կա, ստեղի բանկամատը վերջնից փչացած է։ Չէ, փոքր։ Անա այդը պենսիան պետք է ստանա իր։ Հա, բայց այնտեղ շոշակից բացի ես բան ունեմ։ Ողքն է պարֆուա է, այդ շատ վտանգավոր է։ Ուշքինի վրա ենք, բարձրեց այս գլխամաս ուղարկեցին, որը շատ օպերացիաներ իրանք չեն կարում անեն։ Ուշքինի վրա երևի ամենատահաճն այս նորակառույցների կուտակումը։ Ներել փողոց է ինքը։ Ես էլ է բոլորը չէ, անկյունում էլի ակարությունում։ Կլխամ ասում էլ պրծանք, ես Ծիցիաննա, կավեն։ Ուս են ծարի մինչև Չայկովսկի դպրոց գնանք, հա։ Գնանք։ Ոնդեղ կավարտենք։ Սանայք ես անկյուննա, Հերյան Պուշկին, նատ էստեղ են, չենք սկսում, այս արևը աստեղ, ես աստեղ են, չենք սկսում կարուցել, են մեկը համարյա վերջացրել են, են բրուսիլի գրխին, ու Հերյանը սանց տեսք ունի, դեպի Կինոստի ձյանախին, Հերյանը դեպի վերև, ես հիսիսային շենքերի շարքը,
այդտեղ կինոպրեմիերներ։ Մի վախտ, իսկ մենք կգնանք այսինչ։ Կարող է շենքը վերջապես մտնենք ինտերիերները բացել մի անել։ Ո՞նց է։ Աֆրիկյանի։ Ո՞նց է։ Ժամանակ ունենք կարնել։ Այսա կնայեմ։ Հրուսուվի ինստիտուտը ՀԱԿ-ին նմանվեց, չէ՞։ Ես վերևը հարցրեցի Լևոնինին, վախ, այդ ինչ տգեղ կարող կեք ես դրե, ասեց այդեղ ծառեր առնելու ու հեշտ տգեղ չի, ու բանել մեղացավ որես, ապակին վատ չի նայվ ու իմ կարծիքով, ես կողքի ինչ առնելու չգիտեմ, ասենց աչքիս շուտով կբացվի, դնյատ փորձենք Աֆրիկյանի տունը։ Այն անգամ եթե հիշում եք, մտանք չէին աշխատում այդ։ Այս ոնցով ռեմոնտ են արել, հա, ինչ որ որոշ շապով ստեղ հաց են վաճառում, այդ կարծում Ստամբուլցյանին նա։ Կանը բարձացանք, մնաց ես կանը։ Այսենց պատի պեջա միատ վարարան։ Իստեղ է ջարդվել, հա։ Այս մեր մոտ էլ էր տանասունց դրնով։ Բա ձերը կլով էր, չէ, արբեն։ Ոտի համարա։ Այս դրների մասին եմ ասում ընդհամենը։ Ես նկարել ես դաշնամուրին։ Ես դաշնամուրն էլ այն հին։ Ահա, դաշնամուրի շենքում է ունենք ասվերը։ Համենդեպես Աֆրիկյանը չի նվագել, չէ։ Դե իրա ժամանակով է։ Ես էլ առասաղ, նա։ Ստեղ ճարտարապետական ինչ-որ արեստանոց է, հա։ Չէ, Թումո Ստուդիաներն են։ Հաջեն։ Թումո Ստուդիաներ։ Հա։ Հա։ Երեխաները գալիս են, աշուտ երիտասարդները գալիս են, ձեռքով ինչ-որ բաներ են պատրաստում։ Այն հետաքրքիր է, ես Թումոյի մասնաճյուղ եք, հա, դուք պաստորը։ Հա։ Թումոյի պրոյեկտներից մեկն է։ Հա։ Էլի սենց ունի մասնաճյուղեր Թումոն քաղաքում։ Չէ, մենք նոր ենք բացվել, երկու մի տարի է ինչ գործում ենք։ Իսկ ուրիշ ինչ հետաքրքիր հին բանկ աստեղ կարող է իմանալ։ Մեկ էլ ունենք մի հատ էլ սենց առաստա։ Մի հատ էլ սենց։ Միրոպե, ես ձմերը կբան է վաղթվանից, հա։ Ճիշտ ասած չգիտեմ, որ բաթմենսը մեկ եկել է, ինքը։ Ձմերը կեղել է։ Թրջվել է, տես ջուրը, խոնավացել է։ Հա։ Ես Թումոն չի ուզում բանանի, ռեստավրացիա անի։ Երեխեքը սովորեն։ Հա, այդ սարկելուց թույլտվություն, քանդելուց ոչ մի թույլտվություն չեն ստանում, բայց սարկելուց պատուհանները ձեր տված չեն։ Այս ստավնիները չէ, ձեր մոտ էլ կար այդ ստավնին։ Հա, մեր տանն էլ կար, ստավնի էլ կար, սենց փական էլ կար։ Ճիշտ է։ Հան էլ Բրյուսելի շենքը, հան էլ շինարարությունը։ Ստեղ մի առաստաղը մնացել է նկարացը, բայց այս մեկը շացրել են արդեն, այլ ոնց որ ներկել են վրայից, հա, ասենց ճակած նայում եք։ Այնա հին առաստաղի նման է, ավելի քան թե հա, դե բայց բույները սա խամրած։ Մեր ժամանակը սպառվեց անսպասելի այցով։ Ավարտենք։ Լավ մնաք։ Ստեսին ձեզ։ Ստեսին ձեզ։